շարունակում ենք խաղալ Mafia The Old Country, Mafia-ի չորրորդ հատվածը։ Դե այժմ մասնակցում ենք ձիարշավի և պետք է հաղթենք այս ձիարշավը։ Шевелись! Հիմա չգիտեմ, մտնենք ավգոն։ Այս ներքևի աջ հատվածի այդ կլորակները էդի ոնց որ ձիու դիխանին, հա։ Եթե կա երեք հատ լավ է, եթե կա, ասենք, Давай! երկու հատ ավելի քիչ է, մի հատի դեպքում, բայց հիմնականում ոնց որ շատ ենք Q տառը սեղմում, մի հատն է մնում։ Q-ն ոնց որ revolve-ն է տալիս, այս Пошла, пошла! Ու պետք է ոնց որ ճիշտ օգտագործենք, 7-րդ տեղն ենք հələ որ տենանք կարանք անցնենք։ Più veloce, più veloce! Давай։ Ա, պետք է այս Q տառը այդքան շատ չօգտագործենք, էլի ճիշտ ժամանակահատված օգտագործենք։ Չգիտեմ, օրինակ, պավառոտների վրա այդքան էլ ճիշտ չի Q-ն սեղմելը, որտեվ անիմաստ խփվում ենք պատերին ու անիմաստ ոնց որ Q-ն օգտագործում ենք, ահա, ոնց որ ինչ-որ մի բան ստացվում է։ Արդեն չորրորդ տեղում ենք։ Ճիշտ ասած, ես առաջին անգամ մաֆիա խաղը անցնելու ժամանակ ես միսիան երկրորդ, օրի երրորդ անգամից անցա, բայց ինքը այնքան դժվար չի, ինչքան, այս ինչ արավ, լավ, ինքան հինգերորդ տեղ։ Ա, կռվենք էլի։ Ահա, չորրորդ տեղ։ Один круг, всё получится. Поднажмём. Andiamo! Չէ, փորձեմ անցնեմ առաջի անգամից։ Ну давай! Ասեմ, որ լինելու է նաև ավտոգոնկա, որը շատ ավելի դժվար է, քան այս ձիարշավը կրելը։ Չնայած եթե համեմատենք Մաֆիա 1-ին, դե ուղղակի խաղ պարա, քանի որ անհասկանալի ձևի ինտեղ, օրինակ, կռվում ես, սկսում է ինչ-որ հատվածից, որտեղ երկրորդ, երրորդ տեղում ես լինում, իսկ եթե հիշենք Մաֆիա, ահա, մնացած մեկին անցնենք, չկռվենք։ Forza! Եկավ անցավ։ Լավ չի լինի, նորից անցնենք։ Давай, давай, անցի, անցի էս մեկին։ Է, Быстрее! չի բան։ Իխանին պրծավ, տեսա մեր կռուգն էլ ա պրծնում։ Но! Մնացել ա մի քիչ, գիտեք, սենց տենտերով չենք անցնի։ Թողենք մի քիչ լցվի Vai! ու давай, գազ տու, գազ տու, ախպեր, գազ տու, Ну давай! ահա, ոնց որ անցնում ենք։ Ահա, ահա, անցանք, անցանք, բան չի մնում, давай։ Ահա, ահա, ֆինիշին ենք հասնում։ Այ կարող է ֆինիշի տակ անցնի, ինչ թարթ բան եղավ։ Vai! Էս ինչ թարթ բան եղավ, ֆինիշը երևում ա։ Ահա, ահա, անցանք, ես չգիտեմ, ինչ Быстрее! կառավարում է ինչի, բայց էտա ֆինիշը պետքա որ հասնենք, հա։ Давай, ահա, ուրա, անցանք։ Ֆինիշ, առաջի տեղ։ Արեց Էնձոն դա, հաղթեց Սպատարոյի մարդուն, ով կարծեմ թե երկրորդ տեղում է Սպատարոյի մարդը, նրան անցանք, հաղթեցինք։ Молодец! Невероятно! Grazie. Дон спросил, справиться? А? Ты бы видел сейчас его улыбку. Браво, Энцо. Какая победа! Прочь! Не лезь под ноги. Удачи в следующем году. Подарок Хуна! Դոն Սպատարոյի մարդիկ կատաղած են, Да, вот так! բայց ոչ մի բան չեն կարողանում անել։ 50 Այս էլ лет մեր Դոն я Տարիզին ա։ посещал эти скачки. Сперва ребенком, затем всадником, а ныне я гордый спонсор. Дон Таризи, вам есть И, чем как вы знаете, ничто меня так не радует, как победа родного города. Грязь лицом, Энцо. В традициях сила. И Էս Сан-Челесте էլ ոնց силен. պատալուն է, կատաղած, ջղայնացած Я и գնաց։ не сомневалась в Теперь твоей победе. отпразднуем все вместе. И прошу, овацию победителю! Մալադեց, մալադեց Էնձո։ Форца Сан-Челесте! Մտավ Տորիզի աչքը, Вот это победа! բայց ամենակարևորը նաև Вот так Տորիզի забег. աղջկա աչքը։ В суматохе я чуть не забыл, зачем ты здесь. Доставь. С приветом от Дона. Ծինո, Ծինո, միշտ էլ Ծինոն ինչ որ էս մեր Էնձոյի նկատմամբ լինում է ոչ այդքան բարեհամբույր։ Ու չգիտեմ, մինչև խաղի վերջն էլ, մինչև չբացեմ փակագծերը, տենց էլ չի սիրում մեր Էնձոյին, բայց դե ինչ արած։ Ունենք այն ինչ ունենք։ Пьяцца Гарибальди, 45. Это где-то здесь. Էս էլ մեր շեֆի Что вы աղջիկը։ здесь делаете? Решила пройтись. Находиться там просто невозможно. Կարելի է համարել ինչ որ սեր առաջի հայացքից և ինչ որ համակրանք ունի Դոն Տարիզի աղջիկը և Էնձոն ա Куда արդեն сначала ոնց որ идем? սիրահարվել։ Номер 8, сеньорина. Вон там впереди. Можешь звать меня Изабеллой, Энцо. Си, сеньорина. То есть Изабелла. Да, наделал ты шуму. Был беглецом, а стал жокеем, да еще чемпионом. Ваш отец благосклонно отнесся ко мне. Вот я и стараюсь помочь. Сегодня тебе это явно удалось. Отец не любит терять лицо. Надеюсь, он оценит то, что ты для него сделал. Смотрю, у кого-то праздник. Սիրո պատմություն ա ասում անալու Сегодня просто грех не отпраздновать. մեր Мы Էնձոյի пришли. և Номер 8. Իզաբելայի միջև։ Դե իսկ հետո ինչպես կավարտվի այդ սիրո պատմությունը, Можете... սպասենք, Что համբերենք։ бы ты без меня делал? Вы бы лучше пошли к остальным. Эта работа не для вас. О, вот как? Я сама решу, как проводить время. И потом, ты не худшая компания. Чем могу помочь? Նամյոկներ ա, որ Էնձոյին տալիս ա, չնայած Էնձոն Какой приятный արդեն ոնց сюрприз. որ թե անտարբեր չի, բայց К всё-таки վախը сожалению, մահալը тут որ только я. А он празднует победу на Палио. Вот как. Передайте ему извинения за то, что на той неделе наша встреча сорвалась. Не сочтите за неуважение. Меня вызвали по срочному делу. Уверена, отец не держит зла. Прошу, возьмите бутылку. Այս թաղամասում Իզաբելայից կարծես թե շատերը քաշվում են, բայց դե ոչ իր Спасибо. պատճառով, այլ իր հոր Дону, պատճառով, конечно. որտեղ Тут всё? բոլորը կարծես թե Можем идти վախում են և միևնույն ժամանակ կարծես թե հարգում Кто են это был? Понятия не Դոն имею. Но он Տարիզից։ вас знает. Меня многие знают из-за моего отца. Все в Сан-Челесте хотят заручиться дружбой Дона Туризи. У меня чуть ли не сотня дядюшек. Հետա Իզաբելան ասում է, որ սա ուզում են իմ հետ բարեդրացիական հարաբերություն ունենան У меня իմ հոր семьи никогда не было. У меня тоже. պատճառով, որտեղ բոլորը ուզում են աչքը մտնել теперь куда Դոն тебе нужно? Տարիզի։ Написано «Улица Нина Агави». Это же на другом краю города. Задал же Тину тебе работенку. Он явно хочет, чтобы я убрался отсюда. Тина со всеми так. Не принимай на свой счет. Դե ինչ ժողովուրդ, այսքանով այսօր ավարտենք, հետևեք խաղին, Раз уж тут для меня есть кров, հետաքրքիր գեղեցիկ սիրո պատմություն է ասում անում և հետաքրքիր զարգացումներ են думаю, и тут լինելու можно մարզախաղում։ жить счастливо. Այնպես որ հետևեք այսօր այսքան։